Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի հետ հեռախոսազրույցում Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը մտահոգություն է հայտնել նախորդին Ստանիսլավ Զասի հայտարարության մեջ հնչած որոշ ձևակերպումների եւ գնահատականների կապակցությամբ ընդգծել, որ հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակին տեղում ծանոթանալու համար նպատակահարմար է կազմակերպել ՀԱՊԿ քարտուղարության այց։ Համոզմունք եմ հայտնել, որ ստեղծված իրավիճակը չի կարելի որակել որպես միջադեպ, քանզի արդեն տևական ժամանակ է, ինչ Ադրբեջանի զինծառայողները չեն լքում Հայաստանի սուվերեն տարածքը։ Հաշվի առնելով, որ ադրբեջանական կողմի գործողությունները Հայաստանի ինքնիշխան տարածքի մի մասի բռնազավթման ակնհայտ փորձ են, եւս մեկ անգամ շեշտել եմ, որ ՀԱՊԿ քարտուղարության մակարդակով կատարվող ձևակերպումների հարցում անհրաժեշտ է ցուցաբերել զսպվածություն իրավիճակի հանգուցալուծման ուղված կառուցողական ջանքերը հարվածի տակ չդնելու համար։ Հեռախոսազրույցից մանրամասները փոխանցել Արմեն Գրիգորյանը։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի իշխանական նախագահ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի հայտարարությունը տարօրինակ էր որակել, շեշտադրել պարտավորությունների կատարումը եւ որ Հայաստանը շարունակելու է այդ ուղությամբ աշխատել։ Զասը Հայաստանի տարածք ադրբեջանցիների ներխուժումը սահմանային միջադեպ էր համարել, ըստ էության հայտարարելով. «Կառույցը չի խառնվի»։ Փորձագիտական շրջանակներից ռազմավարական դաշինքը լքելու կոչեր են հնչում։ Սա Արցախյան պատերազմի ընթացքում Ռուսաստանի դավաճանության շարունակությունն է եւ լիարժեքության հասցնելն է, այսինքն լիարժեք դավաճանություն։ Այն իմաստով, որ երբ որ Արցախում պատերազմը տեղի ունենում, ակնհայտ էր, որ դա Ռուսաստանի համաձայնությամբ է նաեւ տեղի ունենում Ադրբեջանի կողմից եւ շատ ճիշտ էր միջ այդ վարչապետը նշել, որ առանց Ռուսաստանի ցանկության եւ առանց Ռուսաստանի չի կարող ընդհանրապես պատերազմ սկսվել տարածաշրջանում։ Այն ժամանակ Ռուսաստանը եւ ՀԱՊԿ-ը, որը որ հասկանալի է, Ռուսաստանի կցորդն է ընդամենը, ոնց ծխած ածկույթ է իր արտաքին քաղաքականության գործիքներից մեկն է, հայտարարում էր դե որ Արցախը Հայաստանի մաս չի, ճանաչված չի ոչ Հայաստանի կողմից, ոչ որևէ մեկի, ուրեմն նաեւ ՀԱՊԿ-ը չի, ուրեմն ազդեցությունը չի տարածվում ՀԱՊԿ-ի պայմանավորվածությունների այդ գոտու վրա։ Ինչ որ կերպ դա կարելի էր ինչ որ բացատրել, հա, հասկանալ։ Երբ որ Սյունիքում սկսեցին այս նույն գործողությունները Ադրբեջանի արդեն Հայաստանի սուվերեն տարածքի միջազգայինորեն ճանաչված սահմանների հանդեպ, մենք սկզբից տեսանք, որ չէին արձագանքում ընդհանրապես, հա, տեսեք, ինչքան երկար ժամանակ տևեց, մինչև արձագանքեցին, հա, ընդ որում հետարքիր է, որ միջազգային հանրությունը, առաջատար արևմտյան երկրները ընդունում են, որ Ադրբեջան ներխուժել է Հայաստանի տարածք, ոչ միայն ընդունում են, այլ պահանջել են Ադրբեջանից դուրս քաշել այդ զորքերը, Միացյալ Նահանգները նույնիսկ ավելի կոշտ է արտահայտվել, անվանելով դա սադրանք եւ հորդորելով Ադրբեջանի դադարեցնել սադրանքը եւ սադրանքները։ Բայց մեր այսպես կոչված դաշնակից երկիրը եւ նաեւ ՀԱՊԿ-ի մյուս դաշնակիցները ոչ միայն նման բան չեն արտահայտել, ընդհանրապես նպաստ որևէ դիրքորոշում, գոնե լարվածության պարագա չեն արտահայտել, որևէ դատապարտում այդ ինցիդենտի չեն արտահայտել։ Այժմ, երբ որ ակնհայտ դարձավ, ելի եմ ասում, Ռուսաստանի դավաճանության լիարժեքությունը եւ լիակատարությունը, շատ վտանգավոր է որևէ բան այնտեղ վստահել ռուսական ժողովրդին, շատ վտանգավոր է։ Ուղղակի իրենք դարձնելու են դա Հայաստանի գլխին մի նոր պատուհաս եւ արդեն իրենք էլ վավերացնելու են ցանկացած բան, որ ադրբեջանցիները Հայաստանի դեմ անելու են, ասելու որ այդպես բան չի եղել։ Ոնց որ հիմա չէ, ասում են, ամբողջ աշխարհը ասում է Ադրբեջանը տարածք է գրավել, պահանջում է ադրբեջանց ժողովրդերը դուրս բերել, ինքը ասում է այդպես բան դեր չունի։ Բայցան Երևանը ձեռնոց նետի դուրս կհապ։ Միանշանակ, այլ տարբերակ հիմա չկա։ Դա արկածախնդրություն չէ։ Ոչ, արկածախնդրություն չէ։ Սահմանադրական դատարանը հուլիսի 9-ից կքննի արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները վիճարկող դիմումները։ Հայաստան եւ պատիվ ունեմ դաշինքների, Զարթոնք եւ հայոց հայրենիք կուսակցությունների դիմումները միավորվել են եւ կքննեն դատարանի նույն նիստում, քանի որ վերաբերում են նույն հարցին։ Դատաքննությունն անցկացվելու է բանավոր ընթացակարգով։ Սահմանադրության օրը եւս մեկ առիթ է խոսելու մայրօրենքի թե դրականի թե բացերի մասին։ Արդեն 3 տարի է կառավարման համակարգը փոփոխված է, բայց քննարկում վեճերը չեն դադարում, որն էր Հայաստանի համար ճիշտ՝ կիսանախագահական թե այժմյան խորհրդարանական համակարգը։ Այսօր սահմանադրության օրը ուղերձներ են հղել Հայաստանի վարչապետն ու նախագահը, երկուսն էլ չբացառելով քննարկումները սահմանադրական փոփոխությունների շուրջ։
Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը մասնավորապես ասել է, որ 3-րդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ ընտրությունները դարձան ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու, ոչ թե ճգնաժամ հարուցելու միջոց։ Ինչ նստ նրա սահմանադրական իրականություն ունենալու առաքելությունը նոր թափով կյանքի կոչելու ամուր նախադրյալ է ստեղծում, ապա Փաշինյանը շարունակում է. Մեր առաջիկա անելիքների առաջնահերթությունների շարքում արտաքին սահմանադրական անվտանգության օրակարգերն են։ Այդ օրակարգերը սպասարկելուն կոչված պետական ինստիտուտների բարեփոխումը եւ կայացումը։ Այս ընթացքում ակնհայտորեն չի հաջողվի խուսափել մեր երկրի կառավարման համակարգի շուրջ քննարկումներից, բայց այս կարևորագույն հարցում էլ պիտի առաջնորդվենք կտրելուց առաջ 7 անգամ չափելու սկզբունքով։ Նախագահ Արմեն Սարգսյանն իր հերթին նշում է, որ սահմանադրության անփոխարինելի առաջին 3 հոդվածներից բացի սահմանադրությունը ոչ թե ստատիկ, այլ դինամիկ փաստաթուղթ է։ Հետևաբար, ըստ նախագահի, այն պետք է համապատասխանի օրվա մարտահրավերներին։ Այսօր մենք ապրում ենք բարդ ժամանակներում, ստանդարտ լուծումներին զուգահեռ անհրաժեշտություն կա նաև ոչ ստանդարտ քայլեր ձեռնարկել հաղթահարելու առկա բազմաշերտ ու բազմաբաղադրիչ ճգնաժամը։ Այսօր կարիք ունենք նախապատրաստելու անհրաժեշտ հիմք մեր պետության կյանքում նոր էջ բացելու համար։ Վերջին 3 տարիներն ավելի ակնհայտ դարձրեցին, որ գործող սահմանադրության առանձին դրույթներ չեն նախատեսում լավագույն լուծումները մեր երկրի ու հասարակության առաջ ծառացած բոլոր մարտահրավերներին և ճգնաժամերին արագ, լիարժեք ու հավասարակշռված արձագանքելու համար։ Հետևաբար, գիտակցելով սահմանադրության որպես ամբողջական փաստաթղթի կենսական կարևորությունը, անհրաժեշտություն կա կատարելագործել այն, դարձնել երկրի ապագային միտված մեր պետական և ազգային շահերից բխող առաջնահերթություններին առավել համահունչ։ 2020 թվականի փետրվարին վարչապետի որոշմամբ Հայաստանում ստեղծվել էր սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողով։ Հաստատվել էր կազմը եւ սկսվել աշխատանքը, որը շարունակվեց մինչև պատերազմը։ Ապա ըստ հանձնաժողովի անդամ Դանիել Յուանիսյանի աշխատանքը կանգ առավ։ Պատերազմի ավարտին հաջորդած ներքաղաքական ճգնաժամն իր հերթին հետաձգեց հանձնաժողովի աշխատանքը, պատմեց Յուանիսյանը, ենթադրելով, որ արդեն նոր կառավարության կազմավորումից հետո հայտնի կդառնա, կստեղծվի արդյոք նոր հանձնաժողով, թե ոչ։ Իսկ 2020 թվականին հավաքված կազմը դեռ քննարկումների նախնական փուլում քվեարկել և որոշել էր, բարեփոխում են գործող սահմանադրությունը խորհրդարանական կառավարման համակարգով և վերադարձ կիսանախագահականին չէր սպասվում։ Հռոմում 3 իսկական տոներ ադրբեջանական գերությունից վերադարձած 2 համագյուղացիները տուն հասան։ Տղաները գերության ամիսների մասին զրույցները շրջանցում են, իսկ կերևարվել էին պատերազմի ավարտից հետո այն ժամանակ դեռ հայկական վերահսկողության տակ գտնվող Խծաբերդից։ Տեկեյ Ռոզաննան 7 ամսվա տարապանքից ու տանջալից սպասումներից հետո գերությունից վերադարձած մինուճարվորդում պինդ գրկել ու բաց չէր թողնում, աչքերին չէր հավատում, որ տղան վերադարձել է։ Շիրակի մարզի Հռոմ գյուղում մեծից փոքր 3 դիմավորում էին Բաքվի բանդից վերադարձած 2 ռազմագերիներին՝ Անդրանիկ Մանուկյանին ու Յուրի Կարապետյանին։ Անդրանիկն ու Յուրին շիրակցի տասնյակ մյուս պահեստազորայինների հետ պատերազմից հետո այն ժամանակ հայկական վերահսկողության ներքո գտնվող Խծաբերդի մոտ էին գերեվարվել։ Շաբաթ երեկոյան նրանցից 15-ը Հայաստան վերադարձավ։ Հայրենադարձմանը նախորդել էր Բաքվի ռազմական դատարանի անակնկալ վճիռը, 6 ամսվա ազատազրկում, որը տղաները արդեն գերության մեջ կրել էին։ Դատավճիռն անակնկալ էր, քանի որ դատախազը ավելի վաղ ռազմական ծանր հանցագործությունների համար մեղադրվող հայ ռազմագերիների համար 20 տարուց մինչև ծմա ազատազրկում էր պահանջել։ Դատավճիռի ժամեր անց պարզվեց, որ Երևանը Բաքվին է հանձնել Ֆիզուլիի ու Զանգելանի շրջանների ականապատ դաշտերի քարտեզները։ Անդրանիկը, սակայն, 6 ամսվա ազատազրկման դատապարտվածների մեջ չէր։ Նրան եւս 2 պահեստազորայինների ռուսական խաղապազորկերի հրաման
ճանապարհի միջնորդությամբ էին ընդգրկել հայրենադարձվողների ցուցակի մեջ։ Բաքվի բանտում 7 ամիս անցկացրած 31-ամյա Անդրանիկը դեռ կարոտն է հարազատների ցուտանից առնելու։ Հետո կորոշի, ինչպես շարունակել կյանքը։ Հələ որ տանից կարոտն առնիմ, հələ որ այդքանը մնացածը առաջ Աստված։ Աստված ինչ որ կամեցավ, լավ կյանքի։ Տան բակում սեղանն էին բացել համագյուղացիներով, հավաքվել Անդրանիկի հարազատներին աչքա լուսանք տալու։ Գերությունից վերադարձած երիտասարդը չցանկացավ խոսել ոչ գերեվարման, ոչ էլ Բաքվի բանտում անցկացրած օրերի մասին, իսկ թե ինչպես եղավ, որ հայտնվեց հայրենիք վերադարձողների ցուցակում, չմանրամասնեց։ Վստահ է, բոլորն էլ շուտով տուն կվերադառնան։ Աշկերտ Լուսյանի, ուրեկի հասել ենք մեր երկիր, մեր հող, տարոսների մեր մնացած աղբերներին, իրանք էլ կուկան, լավ կեղնի։ Թե ինչ ղեգանք, ինչը չեգանք, դիք հարցի երկրորդ կողմն է, դիք ովոր պետք է քսե, ինչ խենք եկե, ինչը չենք եկե։ Մենակ կրնամսեմ, որ մեր աղբերներն են լավ, մեր աղբերներն է կուկան, ու շուտ կսպասենք իրանց որքան։ Կզգանք, որ հետևող կա, հետևողական են այդ ամեն ինչին, ու վստահ եմ, որ շատ շուտ կեղնի այդ ամեն ինչը։ Իրանք էլ գիտեն, որ սպասենք իրանց, դա Աստված շատ շուտ կան իրանք, ու եղնելու է դիք։ Սաղից կոհենք, շնորհակալ ենք, ով մասնակցություն ունի ես ամենի ինչի մեջ, որ մենք եկե հասել ենք մեր տները, սաղից շնորհակալ ենք, ու խնդրեմ դը, ինչքան որ մեր համար են աշխատել, որ մենք եկե հասել ենք մեր տնեցոնց, մեր տունն ենք հասել, մեր օջախի լույսը վառել ենք, ավելի շատ աշխատինք մենք էլ իրանց հետ, մեր մնացած աղբերները կան հասնի ստեղ, իրանց անգաժը կան չէ, տարոսները իրանց թող, իրանք էլ կան։ Գյուղից երկու հոգով էինք վերադարձել։ Հա, գյուղից երկու հոգի էինք, երկուս էլ վերադարձել ենք, գյուղի համար շիկ հրաշք էր, տարոսը մնացած սեղաներին, բոլորն մեր աղբերներն են, տարբերություն չկա, բոլորս մեկ ենք։ Չնայած թուրք-ուկրաինական ռազմական հարաբերությունների խորացմանը, մեր տարածաշրջանում շահերի բախմանն ու ՆԱՏՕ-ի անդամ երկիր լինելուն, Մոսկվան համարում է, որ Անկարան տարածաշրջանային անվտանգության հարցերում պատասխանատու դիրքորոշում ունի։ Պաշտոնական Մոսկվայի կարծիքով Թուրքիայի դիրքորոշումը տարածաշրջանային անվտանգության հարցերում պատասխանատու դիրքորոշում է։ Действительно, Турция является страной НАТО, но одновременно наши отношения с Турцией всё Թուրքիան ՆԱՏՕ-ի երկիր է, բայց միևնույն ժամանակ Թուրքիայի հետ մեր հարաբերություններն այն օրինակն են, որ նույնիսկ ՆԱՏՕ-ի անդամ երկրների հետ իդեմս Թուրքիա հնարավոր է եւ պետք է գործընկերական հարաբերություններ ունենալ։ 3. Ռուսիա 1 հերոստա անգերության եթերում հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Պեսկովը հավելել է, թե ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան չնայած հյուսիսատլանտյան դաշինքում տիրող անվիճելի կարգապահությանը եւ ուղղահայաց հարաբերություններին, որոնցում առաջնորդի դերում Միացյալ Նահանգներն է, կարողանում է պահպանել իր ինքնիշխանությունը եւ որդեգրել պատասխանատու դիրքորոշում տարածաշրջանային անվտանգության հարցերում։ Հիշեցնեմ, վերջին տարիներին Ռուսաստանի շահերը պարբերաբար բախվում են Թուրքիայի շահերի հետ, թե Սիրիայում, թե Լիբիայում, թե Ուկրաինայում եւ թե այսօր Կենտրոնական Ասիայում։ Ռուսաստանցի փորձագետներն արդեն երկար ժամանակ է ահազանգում են, որ արճակատումը ՆԱՏՕ-ի անդամ օրեցօր ուժեղացող Թուրքիայի հետ անխուսափելի է, սակայն պաշտոնական Մոսկվան պարբերաբար հայտարարում է, թե չնայած բոլոր տարաձայնությունների Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը վստահելի գործընկեր է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին համար։ Ռուսաստանի եւ Թուրքիայի շահերը բախվում են նաեւ մեր տարածաշրջանում, սակայն չնայած նրան, որ Ղարաբաղյան պատերազմից հետո Թուրքիան ոչ միայն ուժեղացրեց իր ազդեցությունը Ադրբեջանի վրա, այլ նաեւ դարձել է առնվազն Ռուսաստանին հավասար խաղացող Հարավային Կովկասում, Մոսկվան շարունակում է պնդել, որ Թուրքիան Ռուսաստանի վստահելի գործընկերն է։ Պաշտոնական Մոսկվայի դիրքորոշումը չփոխվեց նույնիսկ այն բանից հետո, երբ Էրդողանը Շուշի կատարած այցի շրջանակներում իր համալիևի հետ ստորագրեց Շուշիի հռչակ
հետագիր, իսկ Թուրքիա վերադառնալուն պես հայտարարեց, թե չի բացառում, որ Ադրբեջանում տեղակայվեն թուրքական ռազմաբազաներ։ Պաշտոնական Մոսկվան նույնիսկ սրան ըստեղության չարձագանքեց, իսկ անցած շաբաթ Անտալիայում իր թուրք կոլեգայի հետ բանակցություններին հետևած մամուլի ասուլիսին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն այս մասին հարցին պատասխանելիս հայտարարեց, թե Էրդողանի այցը Շուշի Ադրբեջանի և Թուրքիայի միջև երկկողմ հարաբերությունների շրջանակներում է։ Եվ վերջ, այլ բան Շուշիի հռչակագրի մասին ոչ Լավրովը, ոչ Պուտինը, ոչ էլ նույնիսկ Պեսկովը չեն ասել։ Իսկ Պեսկովը երեկ նաև Թուրքիայի հետ հարաբերությունները նշեց որպես ՆԱՏՕ անդամ երկրի հետ լավ հարաբերությունների օրինակ։ Չեն փչացրել ռուս-թուրքական հարաբերությունները նույնիսկ թուրք-ուկրաինական սերտ կապերն ու հավակնոտ համատեղ ռազմատեխնիկական նախագծերը։ Երեկ մասնավորապես, երբ Պեսկովը հայտարարում էր ռուս-թուրքական օրինակելի հարաբերությունների մասին, Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարում էր, որ արդեն 2023 թվականին պատրաստ կլինի ռազմական նավը, որ Ուկրաինայի համար Զելենսկու խոսքերով կառուցում են թուրք բարեկամները, իսկ առաջիկայում էլ Ուկրաինայի ռազմածովային ավիացիան կստանա թուրքական Բայրակտար անոթաչու թռչող սարքերը նաև։ Օրվա միջազգային մի շարք նորությունների էլ մեկ տեսաշարով ծանոթացնենք։ Անցած գիշեր Կասպից ծովի ադրբեջանական հատվածում բռնկված հրդեհի պատճառը ափից 30 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Դաշլը կղզում տեղի ունեցած ցեխային հրաբխի ժայթքումն էր։ Այսօր առավոտյան նման հայտարարությամբ է հանդես եկել Ադրբեջանի պետական նավթային ընկերությունը Սոքարան։ Ադրբեջանի բնապահպանության նախարարության կողմից տարածած տեսանյութում տեսանելի է կղզու տարածքում բռնկված կրակը, որը սակայն ըստ պաշտոնական Բաքվի աստիճանաբար մարում է։ Կասպից ծովում անցած գիշեր բռնկված հրդեհը տեսանելի էր Ադրբեջանի ափամերձ գոտու զգալի մասում Ափշերոնի թերակղզուց մինչև մայրաքաղաք Բաքվից 120 կիլոմետր հարավ գտնվող նավթաչալա քաղաք։ Ադրբեջանի պետական նավթային ընկերությունը նաև հայտարարում է, որ բաց ծովում գտնվող իր ենթակառույցներից և ոչ մեկին, այդ թվում նավթային պլատֆորմներին ու խողովակաշարերին, հրդեհի հետևանքով որևէ վնաս չի պատճառվել։ Այսօր կեսօրին բախումներ են տեղի ունեցել Թբիլիսիի կենտրոնում, ազգայնականները փակել են Թբիլիսիի կենտրոնական Ռուսթավելիի պողոտան, քանդել են ընդդիմության կողմից ամիսներ առաջ այստեղ տեղադրված Վրանայի նավանը, ինչպես նաև Վրաստանի խորհրդարանի շենքից իջեցրել են Եվրամիության դրոշը։ Հարձակման են ենթարկվել ազգայնականների ակցիան լուսաբանող լրագրողներից մի քանիսը։ Ազգայնական ուժերը բողոքում էին Վրաստանի մայրաքաղաքում այսօր նախատեսված Թբիլիսի Pride շքերթի դեմ։ Փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության նպատակով կազմակերպված փող այս միջոցառմանը կտրականապես դեմ է հանդես գալիս նաև Վրաց ուղափառ եկեղեցին։ Մի քանի ժամ առաջ Թբիլիսի Pride-ի անցկացումը ոչ նպատակահարմար է որակել նաև Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Ուկրաինան շարունակում է ամրապնդել երկրի ռազմածովային ուժերի կարողություններն, այդ թվում սեփական արտադրության սպառազինությունը զորքեր մատակարարելով, հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Ուկրաինայի ղեկավարն այս մասին հայտարարել է Սիբրիզ 2021 զորավարժություններին մասնակցելու նպատակով Օդեսայի նավահանգիստ ժամանած ամերիկյան Ռոս ռազմանավի անձնակազմի հետ նախորդին կայացած հանդիպման ընթացքում։ «Մենք շարունակում ենք զորացնել ուկրաինական նավատորմի մարտական կարողություններն, այդ թվում հայրենական արտադրության սպառազինության և տեխնոլոգիաների կիրառման միջոցով»։ Օրերս հաջողությամբ ավարտին են հասցվել ուկրաինական արտադրության Նեպտուն տեսակի հրթիռային համակարգերի պետական փորձարկումները։ Դա հնարավորություն կտա մեզ Սև և Ազովի ծովերում հաջողությամբ դիմակայել ռուսական ագրեսիային», հայտարարել է Զելենսկին։ Կիպրոսում հանգստյան օրերին ծագած անտառային հրդեհների հետևանքով առնվազն 4 մարդ է զոհվել, բոլոր զոհերն ըստ Reuters գործակալության Եգիպտոսի քաղաքացիներ են, որոնք աշխատում էին Կիպրոսում գտնվող գյուղատնտեսական ձեռնարկություններից մեկում։ Տեղական աղբյուրների փոխանցմամբ անտառային հրդեհները բռնկվել էին Շապաթորը Տրոդոս լեռան մերձակայքում։ Հրդեհի ընդհանուր մակերեսը շուրջ 50 քառակուսի կիլոմետր է, աղետի գոտում առնվազն 10 բնակավայր կա, հաղորդել է երկրի կառավարությունը։ Կիպրոսի նախագահ Նիկոս Անաստասիադեսի հատմամբ անտառային հրդեհներն ամենաուժգինն են վերջին մի քանի տասնամյակների ընթացքում։ Հրդեհների դեմ պայքարում Կիպրոսին արդեն իսկ օժանդակում են Հունաստանը, ինչպես նաև կղզում տեղակայված բրիտանացի զինվորականները։ Առաջիկայում ակնկալվում է նաև հրշեջ օթանավերի ժամանում Իտալիայից և Իսրայելից։ Լուրերի հաջորդ եթերաժամը 2:08-ին 20:00-ին կհանդիպենք։